Տարածաշրջանում իրավիճակը շարունակում է լարված մնալ, Հայաստանն ինչպես միշտ աշխարհակաղակական խաղերի կենտրոնում է։ İsrail-Palestinian պատերազմի ֆոնին տարածաշրջանում նոր զարգացումներ են սպասվում, եթե սցենարը գնա այլ ուղությամբ եւ հնարավոր չլինի զսպել կոնֆլիկտը, պատերազմը կընդարձակվի, սա հստակ է։ Քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանը վերլուծում է, եթե մի կողմ դնենք, թե Գազայում տեղի ունեցած իրադարձությունների հետևում ով է կանգնած, այնուհանդերձ մի բան ակնհայտ է. աշխարհը գնում է տարածաշրջանացման, այսինքն տարածաշրջանում գերտերություններն ու փոքրտերությունները փորձում են համագործակցության ֆորմատներ ձևավորել։ Սրանից ելնելով է, որ Ռուսաստանը, Իրանը, Թուրքիան բարբերաբար խոսում են 3+3 ձևաչափի մասին։ Հայաստանը, տեսեք, եթե մենք սաբոտաժի ենթարկենք նաև այս ձևաչափը, անկախ նրանից, թե Թուրքիան, Իրանը, Ռուսաստանը ինչ հակասություններ ունեն իրենց միջև, իրենց կարող են միավորել մի նպատակ՝ պատժել Հայաստանին տարածաշրջան արտատարածաշրջանային ուժեր բերելու ցանկության պատճառով։ Մենք հենց այս վտանգի առջև ենք կանգնած։ Այս համատեքստում Հայաստանի անվտանգային խնդիրը հետևյալում է գնալ Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի հետ հարաբերությունների դրական զարգացման ուղիներով։ Քաղաքագետը բացատրում է, եթե Հայաստանը հրաժարվի Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի համագործակցությունից, Թուրքիան մեզ պետականությամբ շուր անգամ չի թողնի։ Դրանք սին ու վտանգավոր գաղափարներ են։ Ռուսաստանը այն տարբերություն մեզ, ինքը տարածաշրջանի մակարդակով է մտածում, իրեն առանձին Հայաստանը պետք չէ, իրեն ամբողջությամբ տարածաշրջանն է պետք։ Տեսեք, եթե մենք դառնում ենք օրինակ նյութենական պետության անդամ, դա ինչ է նշանակում, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտի շրջանակներում, այդ թվում նաև Արցախի չփակված հարցի շրջանակներում, Ռուսաստանը կոնֆլիկտի մոդերատորից վերածվում է կողմի, ինչը Ադրբեջանի լեգիտիմ հիմք է տալու, ինչպես Ֆրանսիայի օրինակով պահանջել, որ Ռուսաստանը այլևս չլինի միջնորդ բանակցություն։ Ռուսաստանին դա պետք չէ, իրենք ամբողջ տարածաշրջանն են ուզում։ İrenz pek çevir Hayastan'a nüfuzuna kamp etmişler. Masli, bu yüzden et paragam nerede is payın, payın İrenz zırkum en tarafta şurjana veras kovucan tak paylı hanara varıyorsunuz. İran'a Hayastan'ın yer pek çi acaktı, yete Hayastan'a razma varakan daşnakta in hara berütünler çüne na Rusastan'ı hed. Hartin habk te arev mut kstektvat iravicakum, vur kom pet keşerjvi Hayastan'a kagakagete citume paşinyani xoskem. Masmer keşerkin nazarin Evromiyutan acaktuna damigutsayın քաշը չէ, որը կապահովի մեզ, բայց այն փոքր քաշն է, որը ինչ որ աջակցություն մեզ ցուցադրում է։ Հիմա նույն տրամաբանությամբ հարցնանք ռուսական եւ առհասարակ հապկի զորախմբի ներկայությունը այստեղ, արդյոք այդ քշերքի նժարին եւս մի փոքրիկ աջակցություն չէ լինի Հայաստանի տարածքային ամբողջականությունը ապահովելու համար։ Դիվանագիտական առումով Եվրոմիությունն էլ Ամերիկա Միացյալ Նահանգներն էլ, չէ՞, նույնիսկ ընդունելով Ալմատայի հռչակագիրը խոսում են դելիմիտացիա, դեմարկացիա, այսինքն ինչ, իրենք մեր սահմանները կասկածի տակ են դնում, այսինքն այստեղ քաղաքական կամքի խնդիր է։ Փաշնյանը ցանկություն եւ նպատակ ունի ռուսական աջակցությունը ստանալու։ Իսկ մնացած այդ խոսակցությունը, որ հապկը չօգնեց եւ այլն, ինքը պարզապես արդարացնում է իր այս մոտեցումը։ Իրողությունը հենց այսպեսին է, բայց ես կրկին ասում, մենք հիմա մի իրավիճակում ենք, երբ որ քաղաքական այդ բոլոր մոտեցումները, այդ բոլոր ցանկությունները պետք է մի կողմ դնել։ Հայաստանը իսկապես պետականություն կորուստի առջև ենք մենք կանգնած։ Մաթևոսյանը նշում է, քաղաքականությամբ զբաղվողները կարող են սխալվել, բայց քարտեզը չի սխալվում։ Քաղաքագետը հարց է բարձրացնում, որ տարածքով է արևմուտքը Հայաստանին զորք զենք զինամթերք ուղարկելու՝ Թուրքիայի, Ադրբեջանի, Իրանի, թե Վրաստանի։ Այս հարցի պատասխանը, եթե մարդիկ տան ու բացատրեն ռազմական լոգիստիկան ոնց է կառուցվելու, մենք կարող ենք քննարկել, թե արևմուտքը մեզ ինչ աջակցություն կցուցաբերի։ Եթե հույսներն այն է, որ Վրաստանով դա կլինի, 44 օրյա պատերազմը ցույց տվեց, որ Վրաստանը փակել է Հայաստանի հետ սահմանը։ Ես չեմ ասում, որ իրենք հակահայկական ինչ-որ դավադրության մասին, իրենց ազգային պետական շահերից ելնելով, այսինքն Թուրքիայի, Ադրբեջանի հետ արճակատման մեջ չմտնելու համար, իրենք փակել են սահմանը։ Հիմա կա երաշխիք, որ ներկայիս պայմաններում Վրաստանը կփոխի դիրքորոշումը, իհարկե չկա։ Եթե չկա, պատասխանեք ինձ այն հարցին, որ տարածքով է Հայաստան զորք զենք զինամթերք գալու։ Անդրադառնալով Արցախի հայաթափմանն ու Հայաստանին սպառնացող վտանգներին, քաղաքագետը մեկնաբանում է նոեմբերի 9-ի փաստաթուղթը մեզ հնարավորություն էր տալիս Արցախի կարգավիճակի հարցը թողնել ապագային։ 2020 թվականի նոեմբերի 10-ից սաբոտաժի ենթարկեցինք նոեմբերի 9-ի հայտարարությունը։ Մեզ ոչ ոք չէ ստիպում, չէ՞, դուրս գալ այն տարածքներից, որոնցից մենք չպետք է դուրս գանք, որտեղ ըստ նոյեմբերի 9-ի պայմանավորվածության հստակ տեղեր կային, որտեղ մենք պետք է կանգնեինք։ Արցախի կարգավիճակի հարցը մեզ ոչ ոք չէ ստիպում Պրահայում գնալ, Արցախը շարունակել ճանաչել Ադրբեջանի կամ այս իրողություններն են, որ մեզ բերել են այս իրավիճակի։ Ներկայիս բուն ես ձեզ մի բան ասեմ, ես
չեմ կարող հստակ դες դեղատոմս ասեմ, թե մեր քաղաքական գործիչները ինչ պետք է անեն, որպեսզի իրավիճակից դուրս գան, բայց ես մի բան գիտեմ. Գրանադայում հոկտեմբերի 5-ին ստորագրված փաստաթուղթը բովանդակային առումով ոչնչով չի տարբերվում այն փաստաթղթից, որը 2022 թվականի Պրահայում Փաշինյանը ընդունեց, որով ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, ու այն փաստաթուղթը մենք տեսանք, չէ՞, Արցախին ինչ ապագա բերեց։ Նույնը Գրանադայի փաստաթուղթը Հայաստանին ապագա է բերելու։ Եվ եթե ինչ-որ մեկը կասկածում է, որ Արցախի հետ արածը իրանք չեն փորձելու իրականացնել Հայաստանում, այդ մարդիկ սխալվում են։ Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելը Բաքվին լեգիտիմ հիմք տվեց փակել Լաչինի միջանցքն ու Արցախի տարածքում հակաահաբեկչական գործողություններ իրականացնել։ Իհարկե, հակաահաբեկչական գործողություն ասվածը Ադրբեջանի մեկնաբանությունն է, ասում է Մաթևոսյանը։ Փաստը մնում է փաստ, դու ճանաչել ես փաստորեն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Ալմատայի հրշակագրի վրա հղում անել, այսինքն 91 թվականից։ Այսինքն ինչ է ստացվում, որ 91 թվականից մենք Ադրբեջանի տարածքում ահաբեկչական միավորներ ենք ֆինանսավորել։ Նիկոլ Փաշինյանը, որը կառավարության նիստերի ժամանակ բազմիցս խոսել է նրա մասին, որ միշտ պետական, միշտ կառավարական վարկեր են տրամադրել, փաստորեն ինքը ստորագրել է մի փաստաթղթի տակ, որով ինքը հաստատել է, որ ինքը ահաբեկչական մարմիններ է ֆինանսավորել Արցախում։ Իրենք Արցախի նախագահներին ձերբակալել են նրա համար, որ իրենցից փաստագրական ապացույցներ կորզեն, ցուցմունքներ կորզեն, որ Արցախի պետականության հիմքում անկած է Երևանի քաղաքական կամքը եւ ֆինանսական, ռազմական, այլ տիպի աջակցությունը։ Բայց ես դες նաև էսպիսի մի բան ասեմ, եթե Ադրբեջանը դա ստանա, իրենք իսկապես լեգիտիմ հիմք են ստանում, ոչ միայն անկլավները պահանջել, այլ նաև կասեմ փոխհատուցեք այն վնասը, որը 30 տարվա ընթացքում հասցրել եք մեզ։ Ոչ թե կոնֆլիկտի լուծմանը պետք է գնայինք, այլև կոնֆլիկտի մենեջմենթին, բացատրում է քաղաքագետը, բայց ունենք այն, ինչ ունենք, հիմա կարևոր է ճիշտ դիվանագիտությամբ վերացնել արկավտանգները։ Հասմիկ Ֆարադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։